Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք անդրադառնալ երեկ եւ այսօր դեռեւս տեղի ունեցող իրադարձություններին եւ իհարկե, եկեք ձևակերպեմ այսպես, մեր գործատուներից, այն է հանրությունից ներողություն եմ խնդրում, որ ականատեսն են լինում բովանդակային իմաստով որևէ հավելյալ արժեք չենթադրող, բացառությամբ որոշ ելույթների, իրավիճակին։ Եկեք մի հանգամանք միասին պարզենք եւ միգուցե կարեւոր ազդակ տանք մեր հանրությանը։ Ինչ ենք տեսնում մենք նիստերի դահլիճում։ Մենք տեսնում ենք արարք, գործողություն, դրա վերաբերյալ կրկնակի կամ մի բան ավել հակազդման գործիք։ Ես տենում եմ պատգամավորներից այնպիսի ատելության զգացում, ատելության։ Մի հատ հանգամանք ընդգծենք։ Պետք ա որ Հայաստանի Հանրապետության ներսում ատելությունը մեղմելուն ուղղված գործողություն լինի։ Բայց ավելի կարևոր հանգամանք կա։ Ընդհանրապես մենք տեսնում ենք, չէ, վերջին շրջանում միջանձնային բնույթի վեճերի հիման վրա մահվան դեպքերը շատացել են։ Խուլիգանության դեպքերը շատացել են։ Գիտեք դա ինչից է լինում, երբ պայմանականորեն անձինք որոշում են, որ պետք է օրենքը իրենց պատկերացմամբ վերցնեն իրենց ձեռքը։ Հիմա դուք կհարցնեք, լավ, իսկ ինչ կարող էր տեղի ունենալ։ Ազգային ժողով է։ Ելույթները կարող են լինել սուր, կարող են լինել վիրավորական, կարող են լինել անընդունելի եւ այլն։ Այդ ժամանակ ինչ է պետք անել։ Ուզում եք միասին ուսումնասիրենք, որովհետեւ մենք սահմանափակված ենք ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով։ Նախազգուշացում, խոսափողի անջատում, մեկ նիստի խոսափողից հանդես գալու իրավունքից զրկում։ Հիմա պատկերացրեք, եթե օրինակ Հայաստանի Հանրապետության դատարաններում բոլոր գործերը եկեք կարճենք, ամեն մեկս յուրովի այդ հարցերին անդրադառնանք։ Ամեն մեկս։ Մենք ինչ ազդակ ենք տալիս հանրությանը։ Ի դեպ, շատ կարևոր հանգամանք եմ ուզում ընդգծել։ Նիստը նախագահելու շրջանակներում չափազանց կարևոր է ոչ թե իրավիճակը լրացուցիչ սրել։ Ես ի դեպ իմ հենց նախնական ելույթի շրջանակներում որպես ազգային ժողովի նախագահի տեղակալի թեկնածու ինչ էի ներկայացնում, որ չպետք է լինի որևէ մի խմբակցության նկատմամբ հատուկ մոտեցում։ Պետք է լինի ամբողջ ազգային ժողովի նիստերի դահլիճի նկատմամբ հավասար մոտեցում։ Նիստը նախագահողը մեր խմբակցության կողմից ոչ ընդունելի, ոչ ընդունելի որակված արտահայտության հաջորդող ժամանակահատվածում ինչ արտահայտություններ արեց։ Ինչ արտահայտություններ արեց։ Դուք դա լսել եք։ Ես դա չեմ կրկնի։ Ի դեպ, ինքս իմ մոտեցման հետ կապված մի կարևոր դետալ էլի բացահայտեմ։ Նախընտրական քարոզարշավից ենք խոսում։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում, որ խոսվում է իբրև մենք ենք ռադիկալացման տարրը, դուք էլ եք տարրը։ Այ մենք նույնիսկ ասեմ, չենք տարել։ Ես հիշում եմ այն խոսույթը, որը հրապարակավ ներկայացվում էր, ես դրա դեմ իրավական գործիքակազմով եմ արձագանքել։ Ի դեպ, երբևէ դրանք նորից չվերարտադրելով։ Ես ինքս հրապարակավ այդ խոսույթը երբեք չեմ վերարտադրել։ Բայց հիմա մի կարևոր հանգամանք էլ էլի ընդգծեմ։ Դուք պատկերացնում եք ինչ եք անում։ Դուք ձեր գնահատմամբ սխալին սխալով եք արձագանքում։ Դուք ձեր գնահատմամբ ոչ ճշտին նույնությամբ կամ մի բան ավել եք արձագանքում։ Գիտեք, երբ պետության եւ իրավունքի տեսության ամենասկզբնական ժամանակահատվածն էր, մարդիկ ասում էին կեցության կանոնի համար պետք է լինի կարգ։ Դուք այդ կարգը չեք պահում։ Մենք, ի դեպ, հատուկ ուզում եմ ընդգծեմ, մենք ոչ թե պայմանավորվածություններ ենք դիտարկում, բարեվարքության հետ կապված եւ այլ։ Մենք ի սկզբանե ենք տենց մոտեցմամբ եկել։ Ի սկզբանե։ Մի հատ խնդրեմ ավելին, մի հատ համեմատեք այն խոսույթը, որը ներկայացվել է հավաքական ձեր կողմից, հավաքական առանց անձերի նայելու։ Եվ հետո նայեք կրկին հավաքական այն խոսույթը, որը մեր կողմից է ներկայացվում։ Ես ուզում եմ հասկանամ, օրինակ, երբ հնչեց արտահայտություն, թող ներեն ինձ մեր հայրենակիցները, փուռը տալ։ Ձեր կարծիքով նշվածը մեր հայրենակիցներին արժանի խոսույթն է։ Երբ հնչեցին արտահայտություններ, ի դեպ, հենց ինձ վերաբերող, դրանք ձեր կարծիքով վիրավորական չէին, արդյոք այդ ժամանակ մեր արձագանքը նա էր, որ դրան անպայմանորեն սենց հերթով բոլորս արձագանքենք։ Ոչ, որովհետև իսկապես, եթե վիրավորանքին վիրավորանքով ես պատասխանում, տենց մինչև ուր ես հասնում։ Այն, որ այստեղ պետք է հնչի սուր քաղաքական խոսույթ, այն, որ այստեղ պետք է հնչեցվի ձեր քաղաքական պատասխանատվության վերաբերյալ, դա ակնհայտ է։ Այն, որ նշված ծանրությունը դուք եւս ունեք, դա ակնհայտ է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի դրա պատկերացումը որևէ մեկը չունի։ Այլ հարց, արդյոք քաղաքական խոսքը կարող է հնչի այնպես, որ վիրավորական չլինի։ Ես մի անգամ այս հարցին անդրադարձել եմ։ Դա ոչ թե մեր ցանկությամբ է, օրենքն է ասում։ Հիմա կամ մի հատ եկեք այս պրոյեկցիան էլ անենք, թող ներեն ինձ կրկին մեր հայրենակիցները, որովհետև ծանր օրինակ եմ բերելու։ Երբ մենք խոսում ենք զինված ուժերում մահվան դեպքերի մասին, որը թշնամու կրակից չի, դուք պատկերացնում եք նույն ազգային ժողովը ինչ օրինակ պետք է ծառայի։ Ինչ օրինակ։ Վիրավորանքի, թե օրենքով նախատեսված կարգի պահպանման։ Ու ամենակարևորը, սխալին երբեք սխալով չպատասխանելով, այդ որպես աքսիոմա պետք է դիտարկվի։ Հիմա անդրադառնալով տնտեսական բնույթի հարցերին, ես ի դեպ տնտեսական բնույթի հարցերից երկու կոմպոնենտ պետք է ընդգծեմ։ Առաջինը՝ սեփականության իրավունքի պաշտպանություն։ Պաշտպանված է Հայաստանում սեփականության իրավունքը։ Եթե Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է մասնավոր ընկերությունների գույքը ուղղակի վերցնել, ընդհուպ մինչև խլել, չի կարա պաշտպանված լինի։ Դրա ազդեցությունը ո՞րն է տնտեսության վրա։ Քանի արդեն տենց օրինակ գիտենք, ի դեպ, որոնք դուք բարձրաձայնում եք։ Մյուսը, դատարանները Հայաստանում անկախ են, արդյունավետ են, քաղաքացիական գործերով, մինչև քրեական գործեր, մինչև վարչական գործեր։ Ի դեպ, միջազգային ցանկացած օտար երկրա ներդրող առաջինը դա է մտածում, մինչև ներդրում անի։ Ես կարծում եմ, պարոն Թունյան, դուք պետք է ասեք, Հայաստանում օտար երկրա ներդրումները շատ են։ Եթե շատ չեն, ինչի՞ շատ չեն։ Եթե մի քանիսն են, ինչի՞ են մի քանիսը։ Որովհետև եթե Հայաստանում ժողովրդավարություն է, բա պետք է օտար երկրա ներդրումները շատ լինեն։ Կներեք, սենց կարճ ձևակերպեմ, Հայաստանում սոցիալ-տնտեսական վիճակի բնութագրերից մեկը նա կարող է լինել, որ եթե ամեն ինչ այսքան լավ է, որտեւ պարոն Թունյանից ես ոչ մի խնդրի մասին արձանագրում չլսեցի, բա ինչի՞ տենց չի իրականում։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելով խոսքս, անկեղծ եմ ասում, իմ մոտ տպավորություն էր, որ ազգային ժողովի նիստերի դահլիճը զոհասեղան է, ի՞նչ է։ Զոհասեղան է։ Մոտավոր տվեք այդ մեկ մարդուն, այսինքն, եթե սա քաղաքական ամբիոն է, սա սահմանադրական մարմին է, Այսինքն ոնց պետքա այդ մթնոլորտը լինի։ Եթե այդ մթնոլորտը չի, արձանագրենք, որ դա չի։ Բայց մենք առնվազն զոհասեղանների պատկերացումներ չունենք։ Շնորհակալություն։